4.31 բանաձևի վրա, որ վակուումային գրինի ֆունկցիաները փոխազդող դաշտի տեսության մեջ արտահայտվում են փաստացի վակուումային գրինի ֆունկցիաների միջոցով, բայց չփոխազդող դաշտի տեսության մեջ։ Այս phi interaction-ը, չէ, փաստացի չփոխազդող դաշտն է, որովհետև դա դաշտն է փոխազդեցության ներկայացմամբ, իսկ դաշտի օպերատորը փոխազդեցության ներկայացմամբ դա փաստացի ազատ դաշտն է։ Հասկանալի է, օպերատորները փոխազդեցության ներկայացմամբ ազատ դաշտն են, ազատ դաշտի նման են պահում։ Բայց ըստեղ կա մի հատ սենց էքսպոնենտա փոխազդեցության, էքսպոնենտա ինտեգրալ փոխազդեցության Համիլտոնյանով, որը ևս պարունակում է դաշտերը փոխազդեցության ներկայացմամբ, այդպես քաշ ինտերակշնը։ Հետևաբար, մենք տեսանք, եթե այս էքսպոնենտան վերլուծենք շարքի, մենք կստանանք միայն T արտադրյալ ազատ դաշտի օպերատորներով փաստորեն, չէ, ազատ դաշտի օպերատորներով ժամանակային արտադրյալ։ Մենք պետք է այդպիսի արտադրյալները հաշվենք, պետք է իմանանք, ոնց հաշվենք այդ տեսակի արտադրյալները։ Ուրեմն ժամանակային կարգավորված դաշտի օպերատորների արտադրյալ ու դրանց վակուումային միջինը, հասկանալի է, վակուումային միջինը այդ ձևի արտադրյալների։ Մենք անցած անգամ վերլուծեցինք փաստորեն այս դաշտը, չէ, դրական եւ բացասական մոդաների։ Դրական մոդաները կազմված են ոչնչացնող օպերատորներով, իսկ բացասական մոդաները ծնման օպերատորներով։ Հետևաբար դրական մոդաները զրոյացնում են իսկական վակուումը, կետ վակուումը, չէ, իսկ բացասական մոդաները զրոյացնում են բրա վակուումը, այսինքն իր հերմետական համալուծը։ Հասկանալի է, այս արտահայտությունը ստեղծված է, ու որպեսզի հաշվենք ժամանակային արտադրյալը երկու օպերատորների, մենք պետք է բաժանենք այդ օպերատորները դրական եւ բացասական մոդաների, դրականները տանենք ձախ, բացասականները տանենք, դրականները տանենք աջ, բացասականները ձախ։ Եղավ, հասկանալի է երեխեք, ձևը։ Եկեք ես բան անեմ, եկեք ես բան բացեմ։ Ну, եկեք ես բան անեմ, ենթադրենք ունենք երկու դաշտ, phi x1, phi x2, կամ հակառակը ընդեղ x2, սա x1 է գրած սկզբից, չէ, 1, 2, լավ, որը ես սենց գրեմ, phi 1, որպեսզի կարճ լինի, phi 2, գրքում էլ է տենց նշանակում արած, 1 նշանակում է ինքը կախված է x-ից, որը ինդեքս ունի 1, կոպիտ ասած ես կարճ եմ գրում, հասկանալի է, որպեսզի երկար չգրեմ, նույնը x2-ը, phi x2-ը հավասար է phi 2, փոխարենը դնում եմ phi 2, հիմա ենթադրենք x1-ը, x01, x1 0-ն մեծ է x2 0-ից, հետևաբար T phi 1 phi 2-ը պարզապես հավասար է phi 1 phi 2-ի, քանի որ առաջին ժամանակը մեծ է։ Հիմա phi 1-ը
երկու մասի ենք բաժանում φ1 պլուս նույնը φ2-ը φ2 պլուս φ2 մինուս այդ ժամանակ T φ1 φ2-ը հավասար է φ1 φ2 եւ հավասար է հիմա ես գրում եմ φ1 ես պլուսները տանում եմ աջ մինուսները ձախ պլուսները տանում եմ այո աջ մինուսները ձախ հետեւաբար ես գրում եմ φ1 φ2 ստեղ φ2-ը եթե գրեմ պլուս φ1-ը մինուս պլուս φ1 φ2 նայեք եթե երկուսը պլուս է կամ երկուսը մինուս է նույն ձևով ես թողնում եմ պլուս φ1 φ2 ուրեմն φ2-ը եթե պլուս է φ1-ը մինուս է սենց եմ թողնում պլուս նայեք ես սկզբից գրեմ անենց ոնց որ պիտի գրեմ փակագծերը բացելուց հետո այդ ժամանակ ես պետք է գրեմ φ1 պլուս φ2 մինուս չէ հասկանալի է հիմա ես պիտի պլուսները տանեմ աջ որպեսզի վակուումային միջինը դրա տա 0 դրա համար սա գրում եմ այսպես Նայեք սա կոմուտատոր գրեցի, սա տեղափոխեցի վերջը ֆի1-ը այս անդամի մեջ։ Պլուս մի հատ է պիտի առաջանա կոմուտատոր, չէ։ Պլուս մի հատ է պիտի առաջանա կոմուտատոր, որը ես սենց գրեմ, կապով գրեմ, հասկանալի է։ Սա կոչվում է կապ։ Սա ես գրում եմ սենց, այս անդամում պլուսը միշտ գրված է մի րոպե կներեք ստեղ ես կներեք երեխեք սխալ գրեցի պլուսը ստեղ պլուսը ստեղ մինուսը այս անդամից է գալիս պլուսը միշտ գրված է աչից չէ մինուսը ձախից հասկանալի է Սա նորմալ արտադրյալի սահմանումն է, ես կարող եմ գրել նորմալ արտադրյալ φ1, φ2, առանց պլուս մինուսի, պլուս φ1, φ2-ի միջև կապ, հիմա եկեք ես անեմ սահմանումներ, ըստ սահմանման նորմալ արտադրյալը, անցած անգամ մենք արդեն խոսել ենք դրա մասին, նորմալ արտադրյալը որն է օպերատորների, դաշտի օպերատորների նորմալ արտադրյալը, հա, իմիջիալոց ես այս ինտերակցիոնը, այս ինդեքսը չեմ գրել, որպեսզի կարճ նշանակեմ, ուրեմն նորմալ արտադրյալը ըստ սահմանման մի քանի դաշտերի օպերատորների հետևյալն է, սա հետևյալ ձևով է որոշվում, մենք բաժանում ենք պլուսի մինուսների, պլուսները տանում ենք աջ, մինուսները տանում ենք ձախ, հասկանալի է, այդ ձևով որոշվում է նորմալ արտադրյալ, ուրեմն որպեսզի նորմալ արտադրյալը սահմանենք, մենք պետք է դաշտերը բաժանենք ծնվող ու ոչնչացնող օպերատորների, կոպիտ ասած ծնող օպերատորները տանենք ձախ, ոչնչացնող օպերատորները տանենք աջ։ Նորմալ արտադրյալի իմաստը այն է, չէ, այսինքն սա գումար է, ես ֆորմալ կարող եմ գրել։
ու տարբեր կոմբինացիաների ֆի 1 ֆի ի պլյուս ֆի մինուս ֆի ի 1 մինուս ֆի ի 2 մինուս եւ այլը ֆի ժի 1 պլյուս եւ այլը ֆի ժի ֆիզիկա ասենք պլյուս, որտև ստեղ։ Լավ, в общем, սենց մինուսները տանում ենք ձախ, պլյուսները տանում ենք աջ։ Հասկանալի է։ Ուստեղ գումարը ըստ բոլոր բաներով, ըստ բոլոր կոմբինացիաներով։ Հիմա հարց եմ ես ձեզ տալիս։ Քանի հատ ստեղ գումարի մեջ քանի հատ անդամ կարող պիտի լինի։ Երեխեք։ N հատ անդամ կա, N հատ դաշտ կա, չէ։ Դաշտերը բաժանում ենք երկու մասի, պլյուս մինուսի։ Եթե երկու հատ օպերատոր է, չէ, եթե N-ը հավասար է 2-ից, դե 4 հատ է լինում, չէ, 4 անդամ է լինում։ N-ը հավասար է 3-ի, ինչքան է լինում։ 6 6 8 8 2-ի աստիճանն է լինում, ստեղ գումարը 2-ի են աստիճանն է, չէ, 2-ի են աստիճան անդամ է ստեղ լինում։ Ու կարևորը պլյուսները տանում եմ աջ, մինուսները ձախ։ Հասկանալի է։ Պարզ է ինչ, 2-ի դեպքում, չէ, ես գրեցի։ Եկեք 3-ի դեպքում անենք։ Հասկանալի է, լավ, նորմալ արտադրյալը պարզ է սահմանում։ Եկեք սենց անենք, եկեք ես սկզբից Վիքի թեորեման ասեմ, սահմանեմ, հետո ապացուցեմ։ Ժամանակային արտադրյալը N հատ օպերատորների, N հատ դաշտերի հավասար է նորմալ արտադրյալ։ Այդ դաշտերի նորմալ արտադրյալը պլյուս նորմալ արտադրյալը այդ դաշտերի բոլոր հնարավոր կապերով։ Օրինակ, ես կարող եմ գրել ֆի 1, ֆի 2-ը կապված, մնացածները չկապված։ Պլյուս, ես կարող եմ կապել օրինակ ֆի 1-ը ֆի 3-ի հետ, մնացածները թողեր ազատ։ Պլյուս վերջում կարող եմ այս բոլոր դաշտերը կապել, եթե զույգ է, օրինակ ֆի 1-ը ֆի 2-ի, ֆի 3-ը ֆի 4-ի եւ այլը։ Այս մի խոսքով սենց են գրում են N նորմալ արտադրյալ, բոլոր դաշտերի նորմալ արտադրյալը, պլյուս բոլոր կապերը, սենց գրենք։ Դաշտերը բոլոր կապերով։ Հիմա ինչ բան է կապը, ըստ սահմանման, ֆի 1, ֆի 2-ը, եթե ես տակից սենց կապեցի, սա ֆունկցիա է, ոչ թե օպերատոր է, այլ ֆունկցիա է, որը Ֆեյմանի համապատասխանում է Ֆեյմանի գրինի ֆունկցիային։ Կամ մեկ սենց են գրում df 1, 2, կամ էլ իր սահմանումը որն է վակուումային միջինը t ֆի 1, ֆի 2։ Հասկանալի է երեխեք։ Ուրեմն
Այս պնդումը կոչվում է Վիքի թեորեմ։ Ինչ բան է նորմալ արտադրյալը, մենք գիտենք, ես ձեզ ասեցի, նորմալ արտադրյալը կապերով, փաստորեն այս երկուսը հանում ենք խաղի միջից, օրինակ φ1, φ2, եթե կապի տակ է, սա դառնում է թիվ, ոչ թե օպերատոր։ Սա դուրս է գալիս խաղից, սա կարելի է S-ի փակագծի տակից դուրս բերել։ Այս նորմալ արտադրյալի մեջ մնում են բոլոր մնացած օպերատորները։ Սա բավականին ընդհանուր պնդում է, սա անվանվում է Վիքի թեորեմ։ Այս թեորեմը կարելի է ապացուցել։ Փաստացի մենք բանում, եթե մենք գործ ունենք երկու դաշտի օպերատորի հետ, մենք դա ապացուցեցինք, չէ՞։ Ես ժամանակային արտադրյալը ներկայացրեցի այս ձևով, սա նորմալ արտադրյալը, սա է բոլոր հնարավոր կապերով գումարն է։ Ու ստեղ մենակ մի հատ կապ կա, մի հատ հնարավոր կապ կա, այս φ1-ի ու φ2-ի միջև, որտեղ մենակ երկու հատ դաշտ կա։ Նու ստեղ արդեն նորմալ արտադրյալի տակ դնել անիմաստ է, որտեղ էլ օպերատոր չի մնում։ Մենք փաստորեն ապացուցեցինք երկուսի համար։ Եկեք ապացուցենք 3-ի համար։ Վիքի թեորեմը։ Հիմա 3-ի համար, ով ինձ կասի, ո՞նց գրեմ ես Վիքի թեորեմը։ Ուրեմն ես պետք է գրեմ ժամանակային արտադրյալ φ1, φ2, φ3։ Սա ինչին է հավասար։ Նժդե, կարող ես ասել, սա ինչին է հավասար։ Ըստ Վիքի թեորեմի, ինչի պետք է հավասար լինի։ N-ի տակ, չէ։ Առաջինը գրեմ φ1, φ2, φ3, երկրորդը ինչ կլինի։ φ2, φ3, φ1։ Չէ, պետք չի տեղափոխել։ Մի րոպե, գրում եմ φ1, φ2, φ3, հիմի կապը ոնց եմ դնում։ Եկեք սկզբից φ1, φ2, φ3-ն է մնում է ազատ, որտեղ էլ ուրիշ բան չկա, որ կապեք, Երկրորդը։ Ֆ1 այս անգամ 2-ի եւ 3-ի հետ կապենք։ Այո, այս անգամ եկեք կապենք 2-ը եւ 3-ը։ Էդ էլ է հնարավոր կապերից մեկը։ Էլ ինչ հնարավոր կապ կա։ 1-ը 3-ի հետ։ Էլ ուրիշ հնարավորություն կա, երեխեք։ Չէ։ Չէ։ Ուրեմն ստեղ Վիքի թեորեմը բաժանվում է քանի մասի, 1, 2, 3, 4, չէ։ Հա։ Որը ես սենց կարող եմ գրել, n φ1, φ2, այս մասնավոր դեպքի համար, φ3 պլյուս, սա Ֆեյմանի գրինի ֆունկցիան է, չէ, կարող եմ սենց գրել, Ֆեյմանի գրինի ֆունկցիան, 1, 2-ի անգամ φ3, φ3-ի մեջ նորմալ արտադրյալը, φ3-ի համար նորմալ արտադրյալը կարող եմ չգրել, որովհետև ինքը բան է, էլի, մի օպերատորից է բաղկացած, հասկանալի է, պլյուս մինուս, անիմաստ է, պլյուս, սա ոնց կգրեմ, դե 2-3 Ֆեյմանի գրինի ֆունկցիան 2-3-ի համար անգամ φ1 պլյուս Ֆեյմանի գրինի ֆունկցիան 1-3-ի համար անգամ φ2։ Հիմա ոնց սա ապացուցեմ։ Այս Վիքի թեորեմը 3-ի համար։ Եկեք ես բաժանեմ, եկեք ես ենթադրեմ, որ x1 0-ն մեծ է x2 0-ից, մեծ է x3 0-ից, այսինքն սրանք կարգավորված են ժամանակին ու կամ t1-ը մեծ է t2-ից, մեծ է t3-ից, այսինքն սրանք ժամանակները կարգավորված են։ Այդ ժամանակ ես t-ն կարող եմ հանել, ու ստացվում է φ1, φ2, φ3, որը որ հավասար է։ Հիմա էլի նույն ձևով ես բաժանում եմ մասերի, նայեք, ես կարող եմ սա բաժանել մասերի, հիմա եկեք ես սենց անեմ, եկեք ես ինդուկցիան ստեղ օգտագործեմ, որպեսզի հասկանանք ոնց կարելի է ապացուցել այս փաստը
ընդհանուր դեպքում։ Եկեք ես φ1-ը բաժանեմ երկու մասի, գրեմ φ1 պլյուս φ1 մինուս։ Իսկ φ2 φ3-ը φ2 φ3-ի համար արդեն օգտագործեմ n բանը, չէ, Վիկի թեորեմը, որ սա հավասար է n φ1 φ2 φ3 պլյուս φ2 φ3 կապը, չէ, հասկանալի է։ Հիմա իմ նպատակն է սա բան անել, ինչ անել, բոլորը նորմալ, մի նորմալ արտադրյալի տակ դնել, այսինքն ստանալ Վիկի թեորեմի պնդումը։ Հիմա նայեք, փաստացի այս մինուսը, որ ստեղ կա φ1-ի, ինքը իր տեղում է։ Ինչի, որտեղ նորմալ արտադրյալներում մինուսները ձախից են գտնվում, չէ, այնպես որ այս մինուսը ես կարող եմ մտցնել նորմալ արտադրյալի տակ, ես կարող եմ սա գրել նորմալ արտադրյալ, φ1 մինուս, այսև φ1-ը մտցնել նորմալ արտադրյալի տակ, սրա հետ պրոբլեմ չկա, պրոբլեմը այս պլուսի հետ է, այս պլուսը ես պետք է տանեմ կոպիտ ասած մինչև վերջ, հասկանալի է, պլուսը պետք է տանեմ աջ, իմիջիալոց պլուսները ու մինուսները իրար հետ կոմուտացվում են, այնպես որ կապ չունի մինչև վերջ, հասկանում եք, պլուսները մինուսները իրար հետ կոմուտացվում են, հասկանալի է ինչ եք ես ասում։ Հիմա ոնց եմ ես տանում մինուսը տանում նորմալ արտադրյալի տակ, որպեսզի մինուսը տանեմ նորմալ արտադրյալի տակ, ես պետք է պլուսը տանեմ նորմալ արտադրյալի տակ, այս նորմալ արտադրյալ, ես պետք է հաշվի առնեմ, որ այս նորմալ արտադրյալների մեջ կան նաև մինուսներ։ Ես պետք է կոմուտացնեմ այդ բոլոր մինուսների հետ, հասկանալի է։ Ես կարող եմ գրել սենց, սա հավասար է, նորմալ արտադրյալ, φ1 մինուս, չէ, φ2 φ3 պլուս φ1 մինուս φ2 φ3 ուրեմն ու պլուս Եկեք լավ, ես սենց գրեմ, ես փակագիծը բացեմ, պլուս նորմալ արտադրյալ, հիմա ես գրում եմ φ1 պլուս նորմալ արտադրյալ, եկեք ես մանրամասը գրեմ, պլուս φ2 φ3 սա կապի տակ։ Հիմա այս անդամին եթե ես նայեմ, որ ընդգծեցի, ինչ պետք է անեմ, ես պետք է սրա փոխարեն այս տանամ սենց բան, ես կարող եմ սրա փոխարեն գրել սա, հեշտ է հասկանալ, որ չեմ կարող, ինչի, որովհետև եթե ես սենց գրեմ, այս նշանակում է, որ այս φ1-ը գրվում է ձախից, կոպիտ ասած, ես n-ը չգրեմ, ես տեղ պետք է գրեմ ձախից, հասկանալի է, կոպիտ ասած, քանի որ նորմալ արտադրյալում պլուսները աջից են գտնվում, հաստորեն ես պետք է այս պլուսները տանեմ աջ, բայց որպեսզի պլուսները տանեմ աջ, ես պետք է կոմուտացնեմ այդ պլուսները, օրինակ φ1-ի ու φ3-ի հետ, նայեք, եթե ես կոմուտացնեմ φ1 պլուսը φ2-ի հետ, հեշտ է հասկանալ, որ սա նույնն է, ինչ որ φ1 պլուսը կոմուտացնեմ φ1 մինուսի հետ, որովհետև պլուսի հետ ինքը կոմուտացվում է,
դուք գիտեք, որտեղ եւ պլյուսները եւ մինուսները նույն տիպի օպերատորներից են բաղկացած, կամ տվող կամ ոչնչացող համապատասխանաբար։ Իսկ իրանք իրար մեջ կոմուտացում են։ Չէ՞։ Իսկ սա տալիս է հենց այդ Ֆեյմանի գրինի ֆունկցիան։ Սա տալիս է հենց Ֆեյմանի գրինի ֆունկցիան։ Սա է հենց կապն է, Φ1, Φ2-ի կապն է։ Հասկանալի է, հետևաբար ամեն անգամ, երբ որ Φ1 պլյուսը տանում են Φ2-ից ու Φ3-ից դեպի ձախ, առաջանում է մի հատ կապ։ Այսինքն, ես կարող եմ սա գրել սենց, ես կարող եմ սա գրել, սա հավասար է N Φ1 պլյուս Φ2 Φ3 պլյուս կոմուտատորները, այսինքն Φ1 Φ2 Φ3-ը սենց գրեմ, այս կապը, պլյուս մի հատ է Φ1 Φ2 Φ3-ը, այս կապը, չէ, որտեղ Φ1-ը պիտի Φ3-ի հետ կոմուտացվեմ, սա սենց է գրվում, ու պլյուս Φ2 Φ3-ն է մինչև հետ է կար։ Հասկանալի է, հետևաբար ես փաստորեն ժամանակային արտադրյալը կամ սովորական արտադրյալը, որտեղ ժամանակները նորմալ են կարելի սովորական ձևով են կարգավորված, չէ, ոնց որ ես նշեցի, չէ։ Սենց կարող եմ նորմալ արտադրյալներով գրել։ Բայց պլյուս մի հատ է, ես հիշացնեմ, որ սենց մինուսով մնաց, հասկանում եք, պլյուսովը մնաց, մի հատ է մինուսովը մնաց։ Հիմա ես այս երկուսը իրար հետ, հիմա եթե ես այս երկուսը իրար հետ միավորեմ, ես կարող եմ սենց գրել, որ փաստորեն այս պլյուսներից, մինուսներից կարող եմ ազատվել։ Ես կարող եմ գրել, որ սա հավասար է կներեք, N Φ1 Φ2 Φ3 պլյուս Φ1 Φ2 Φ3 պլյուս Φ1 Φ2 Φ3 պլյուս Φ1 Φ2 Φ3 այս վերջինը Φ2 Φ3-ը ինդուկցիայից եկավ, չէ, իսկ այս մնացած երկուսները մենք ստացանք։ Իսկ սա ստացանք նրանից, որ ընդեղ կար այսպիսի անդամ, իսկ մինուսով անդամը, չէ, մենք սկզբից գրեցինք։ Այդ երկուսը էլի միավորեցինք մի նորմալի տակ։ Հասկանալի է երեխեք։ Ստեղ հարց կա։ Ինչի է ստեղ գրեցի ժամանակային արտադրյալ, որտեղ ժամանակները նորմալ ձևով վերցրեցինք։ Կարգավորված, այսենց։ Հիմա հարց, եթե սենց չվերցնենք կարգավորված, սա կարելի է այս Վիկի թեորեմը կիրառել։ Որտեղից է հետևում ընդհանուր Վիկի թեորեմը հասկանալի է բոլոր ժամանակների համար։ Անգամ այս ձևով չկարգավորված։ Ոնց կարող ենք այդ ստանալ, ոնց կարող ենք հասկանալ։ Ես սա ցույց տվեցի նրա համար, երբ որ այս պայմանը կար, երբ որ այս ժամանակային արտադրյալը փոխեցի սենց, գրեցի սենց, պարզապես հավասար է սովորական արտադրյալի։ Բայց եթե այս պայմանը կա, նայեք, եւ նորմալ արտադրյալը, եւ ժամանակային արտադրյալը
իրանք չեն փոխվում, եթե օպերատորները դրանց տակ տեղափոխում ենք, օրինակ, T Φ1, Φ2, Φ3-ը n-ը, սա հավասար է n Φ2, Φ1, Φ3։ Ինչու՞։ Ես անգամ կարող եմ Φ3-ը սկզբից գրել, Φ3, Φ2, Φ1։ Ինչու է դա տենց, կարող եք ասել։ Որովհետև նորմալ արտադրյալը որոշվում է հետևյալ ձևով. պլյուսները տանում ենք առաջ, ձախ, իսկ մինուսները, կներեք, աջ, մինուսները տանում ենք ձախ։ Ոչ թե նրանով ոնց են գրած, ոչ թե նրանով, թե ոնց են գրված օպերատորները։ Իմիջիայլոց այդ բոլոր նույնն է ժամանակային արտադրյալը, կարգավորում է ժամանակի։ Իսկ նորմալ արտադրյալը կարգավորում է ծնման ու ոչնչացման օպերատորների։ Ոչնչացմանը դնում է աջ, ծնմանը տանում է ձախ։ Հասկանալի է, թե ոնց է գրված այս օպերատորները, կապ չունի։ Հասկանալի է, սկզբում ոնց է գրած, կապ չունի։ Հասկանում եք, այդ կարգավորումը կարգը փոխում է։ Հաջորդականությունը օպերատորների որոշվում է ոչ թե իրանց գրած կարգով, այլ որոշվում է բաժանելով պլյուսների ու մինուսների, հասկանալի է, այնպես որ ոնց է գրած, մենք կարող ենք փոխել, չէ՞, կարգը կարող ենք փոխել։ Հասկանալի է, ոչ մի բան չի, նույնն է ժամանակային արտադրյալը։ Այնպես որ եթե ես Վիկի թեորեմը գրեցի, ես այս օպերատորների կարգը այս T-ի տակ կարող եմ փոխել, մասնավորապես ժամանակի կարգավորմամբ կարող եմ դրանց դնել։ Հասկանալի է։ Այնպես որ եթե սկզբում ընտրեցի այս կարգը ժամանակների, չէ, ու սրանց համար ապացուցեցի Վիկի թեորեմը, ապա սա փաստորեն ապացուցված է, որովհետև այս T-ի տակ ես կարող եմ այնպես փոխել, որ երկուսը լինի առաջ, չէ, ենթադրենք օրինակ T3-ը փոքր է T1-ից, փոքր է T2-ից։ Ես կարող եմ գրել T Φ1, Φ2, Φ3 հավասար է Φ2, Φ1, Φ3 և սա էլի բաժանել նորմալ արտադրյալների, չէ, նորմալ արտադրյալ Φ2, Φ1, Φ3 պլյուս մնացած մասերը կապերով, չէ, իսկ ստեղ ես նորից նորմալ արտադրյալի տակ կարող եմ կարգը փոխել, այսինքն դնել Φ1, Φ2, Φ3, որտև նորմալ արտադրյալի տակ ևս կարգը կարելի է փոխել, ու ստանում եմ ընդհանուր Վիկի թեորեմը։ Պարզ է երեխեք։ Հիմա եկեք 4-ի համար գրենք։ Ով կարող է ինձ ասի։ Ռուբեն։ Հա, ես ուզում եմ, որ Ռուբենը թելադրի ինձ։ Վիկի թեորեմը 4-ի համար, 4 օպերատորների համար։ Սա ինչին է հավասար։ Նախ ստե քանի անդամ պիտի ստացվի։ Երկուսը 4 աստիճան, այսինքն պիտի ստացվի 16 անդամ։ Φ1, Φ2, Φ3, Φ4, չէ, պլյուս։ Φ1, սկզբից մի հատանոց կապեր եկեք դիտարկենք, Φ2, Φ3, Φ4։
Այսինքն ֆի 1-ը ֆի 2-ի հետ, պլյուս 1-ը 3-ի հետ, 1-ը 3-ի հետ, մեկը 4-ի, 1-ը 4-ի հետ, հիմա իմաստուն է սաղ գրել, մի հատանոց կապերը քանի հատ կլինեն, 6 հատ, պլյուս 6-ը ինչին է հավասար, այս մի հատանոց կապերը կլինեն 6 հատ, իրանց քանակը կլինի 6, որը հավասար է C 4-ից 2, չէ, այս 4 էլեմենտներից քանի 2-ը, քանի անգամ 2-ը կարող եմ վերցնել, չէ, բայց 6 հատ, 1, 2, 1, 3, 1, 4, Հա, 2, 6 3, 2, 4 և 3, 4, մի րոպե, բայց 10, հա, լավ, մի րոպե, 16 անդամ պետք է լիներ, հա, պլյուս 2 հատանոց կապերը, 2 հատանոց կապերը ինչքան է, 3 հատ, 3 հատ, երեխեք, այս 16 անդամը ընդհանուրն է, եթե բաժանում ենք պլյուս մինուսի, բայց հետո վերջում իրար հետ միավորվում է, չէ, սա ընդհանուր անդամների քանակը չի, պլյուսը մինուսի հետ միավորվում է այս մի հատ ֆիի մեջ, հետո հիմա եթե բաժանենք այդ ֆին պլյուս մինուսների, նոր կստանանք 16, բայց մենք հետո միավորել ենք, լավ, ես մի քիչ խոդվեցի, 3 հատ որն է, ֆի 1, ֆի 2, ֆի 2, ֆի 4, պլյուս ֆի 1, ֆի 2, ֆի 3, ֆի 4, այսենց կարող ենք վերցնել, նայեք, եթե ես ֆի 1-ը ֆի 3-ի հետ կապնեցի, այս ֆի 2, ֆի 4-ը արդեն որոշվում է, միարժեք